իրականանալու է։ Քո բոլոր իրավիճակները կարող են քեզ հակառակն ապացուցել, բայց Տիրոջ խոսքը, որ քո սրտում կենդանացավ, քո կյանքում հաղթանակ ա բերելու, հալելույա։ Հնարավոր է այդպես, եւ դրա համար փառք տանք Տիրոջը, եւ դրա համար, սիրելիներս, նաեւ գնանք մեր հաղթանակի վայրը, որը Տիրոջ խոսքի մեջ է։ Գիտեք, թանկագիններս, ես իհարկե հասկանում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց խնդիրների մեջ, իրենց պրոբլեմների մեջ փնտրում են քարոզիչների, փնտրում են տարբեր մարդկանց, որ մոտենան եւ ինչ որ պատասխաններ են փնտրում։ Ես հասկանում եմ այդ մարդկանց, բայց ես ուզում եմ քեզ ասել հետեւյալը, որ այդ բոլոր բաները, այդ բոլոր քարոզները, այդ բոլոր սեմինարները, այդ բոլոր քո YouTube-ում նայած կարճ-կարճ քարոզները, որոնք լավ են, վատ չեն, բայց կա ավելի կարևոր մի բան, որ պետք է անել։ Պետք է գալ Տիրոջ խոսքի մեջ, պետք է վերադառնալ Տիրոջ խոսքին, որովհետև քո բոլոր հաղթանակները այդ խոսքի մեջ են։ Եվ այդ քարոզիչներն էլ ուրիշ բան չեն քարոզում, այլ միայն հենց այդ խոսքը, եթե իհարկե դա են քարոզում, որովհետև այս վերջին շրջանում, ցավոք սրտի, նաև այնքան տարօրինակ բաներով լցված է համացանցը, այնքան տարօրինակ եւ այնքան զարմանալի եւ նյարդայնացնող հայտնություններով է լցված, որ անգամ, գիտեք, ծառայողները նույնպես այսպես անընդհատ դրա հետ շփվելով չգիտեն ինչպես վարվեն այդ ամեն ինչի հետ, ու մի օր ես ասացի. «Տեր Աստված, ես արդեն խճճվել եմ, ես էլ չգիտեմ այս ամեն ինչի հետ ինչպես վարվեմ, այսքան անիմաստ բաներ, որ մարդիկ խոսում են եւ անում են անպատիժ, եւ անում են Աստծո անունից, չեմ ուզում ուրիշ բնորոշում տալ դրան, ասեմ անիմաստ, որ իր մեջ իմաստ չունի, բայց մարդիկ անում են համարձակ եւ ուղղակի խոսում են, ասացի, ինչքան դա կարող է շարունակվել, մինչեւ երբ ես լռելու, Տեր, մինչեւ երբ ես թույլ տալու, որ քո անունից այսպիսի բաներ խոսեն»։ Եվ գիտեք, հենց այդ վայրկյանին Տիրոջից խոսք եկավ. «Իմ խոսքը անփոփոխ է»։ Եվ ես պտտվեցի, իմ կողքը դրված էր իմ Աստվածաշունչը, եւ ես հասկացա, թե ինչ է ասում Տերը։ Իմ խոսքը անփոփոխ է։ Աստծո խոսքը չի փոխվել։ Այդ մենք ենք, որ վերջին տեղում ենք դրել Աստծո խոսքը։ Գիտես ինչի ենք մոլորված շատ ժամանակ եւ չգիտենք ինչ անել, որովհետեւ հեռացել ենք Աստծո խոսքից, որովհետեւ դուրս ենք եկել Աստծո խոսքի միջից եւ տարբեր տեղերում որոնում ենք լուծումներ, որոնում ենք խնդիրների պատասխաններ, որոնում ենք օծյալների, այս օծյալը, որ իմ համար աղոթի, հիմա ես կբժշկվեմ, չէ, այս մեկը չէ, հիմա այն մյուսը,